Պարոն Արշակյան, դուք ձեր կուսակից ներկայացուցիչների հետ մինչև 2018 թվականը ակտիվ հակառուսական գործունեություն եք իրականացրել։ Մասնավորապես հակառուսական ակցիաներ եք իրականացրել Հայաստանում Ռուսաստանի դեսպանության դիմաց, պաշտպանելով Ալեքսեյ Նավալնուն և հանդես գալով Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի դեմ։ Հիմա դուք հավակնում եք նման բարձր պաշտոնի և ես ձեր կարծիքն եմ ուզում ճշտել Ալեքսեյ Նավալնու գործունեության հետ կապված։ Ի դեպ նշեմ, որ համացանցում կան այն նկարները, որտեղ դուք պաստառները ձեռքներիդ հակառուսական ակտիվիստ եք աշխատում։ Շնորհակալություն հարցի համար։ Ես կխնդրեմ, որպեսզի դուք որակումներ չտաք, թե ես որ երկրի դեմ կամ կողմ եմ երբևէ ակցիա արել, որովհետև երբևէ որևէ միջոցառում, որին ես մասնակցել եմ, որևէ պետության դեմ չի եղել։ Այն, ինչի մասին դուք խոսում եք, մոտ 10 տարի առաջ տեղի ունեցած, դա իրավիճակային դրվագային միջոցառում է եղել, և ես այդ մասով չեմ ցանկանա մեկնաբանություն տալ։ Ինչ վերաբերվում է որևէ պետության դեմ կամ կողմ որևէ նախաձեռնություն անելուն, ցանկանում եմ, որ դուք իմանաք, որ ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ և ելնում եմ Հայաստանի Հանրապետության շահերից, իսկ Ռուսաստանը Հայաստանի ռազմավարական գործընկերն է և դա նշանակում է, որ մեր շահերը զուգահեռվում են, այլ ոչ թե խաչվում։ Եվ այն երկրները, որոնց դեմ ես հանդես կգամ հակառակ վերաբերմունքով, դրանք Հայաստանի թշնամիներն են և հակառակորդները։ Այսպիսով ես ուզում եմ վերահաստատել, որ Ռուսաստանը, մասնավորապես քանի որ դուք նշեցիք ձեր խոսքում, Հայաստանի ռազմավարական գործընկերն է, և ես իմ գործունեությամբ ամեն ինչ անելու եմ, որպեսզի այդ գործընկերական հարաբերությունները էլ ավելի խորացվեն։ Նախարար աշխատած տարիների ընթացքում բարձր կարգի հարաբերություններ եմ ունեցել թե իմ գործընկերների հետ միջպետական մակարդակով, և թե ընդհանրապես իրենց ներկայացուցիչների հետ, Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչների հետ Հայաստանում։ Եթե հետաքրքիր է, դուք կարող եք ծանոթանալ այդ գործունեությանը, մամուլին հայտնի է։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն Արշակյան, դուք երբ էիք ավելի անկեղծ, հիմա թե օրինակ 10 տարի առաջ։ Եվ խնդրում եմ պատասխանեք, արդյոք դուք վճարվել եք ձեր հակառուսական գործունեության համար։ Որքան եք վճարվել, իսկ եթե չեք վճարվել, ապա հակառուսական և հակապուտինյան ձեր դիրքորոշումը հիմնված է եղել ձեր համոզունքների վրա։ Գիտեք, իմ համար մի քիչ տարօրինակ է հնչում ձեր հարցը վճարման, չվճարման վերաբերյալ, լինելով այն քաղաքական ուժի պատգամավորը, որի մասին լեգենդներ են հյուսվում, նախընտրական քարոշչության ընթացքում ծախսված գումարների, գնված լրատվամիջոցների, աշխատարձերի մասին, և ես ձեր հարցը կորեկտ չեմ համարում, և առաջարկում եմ, որ մենք առաջնորդվենք ավելի կառուցողական օրակարգերով, և այստեղ չքննարկենք, թե ով ինչի համար է վճարվել, մանավանդ նախընտրական քարոզարշավի և բազմաթիվ գնված լրատվամիջոցների ու հոդվածների համար։ Շնորհակալություն։